ինչ վերաբերում է Նուբարաշենի վիճակին։ Նուբարաշենի գոյուղու համակարգը հողի սողքի, սողանքի պատճառով վնասվել է իսկապես։ Լուծումը իրականում շատ պարզ չէ այդտեղ։ Այն լուծումը, որ հիմա է տրվում, այդ լուծումը կարծում եմ ժամանակավոր է։ Պետք է նշեմ, որ անցած տարվանից մենք ձեռնամուխ ենք եղել այդ աշխատանքներին նախագծեր կազմելու, այս տարի պատրաստվում ենք իրականացնել գնում։ Ի տարբերություն մասնավոր կազմակերպության, որը կարող է որոշում կայացնել ծախսը իրականացնել և ենթադրենք աջակցել այդ թվում մեր համակարգին, որպեսզի կատարվեն աշխատանքներ, մենք որպես պետական մարմին չեն կարող նման քայլ ձեռնարկել։ Մենք նման քայլը ձեռնարկում ենք միայն գնումների եղանակով, և այս տարի պետք է իրականացվեր համապատասխան պետական գնումը։ Ինչ վերաբերում է, պատասխանատու է արդյոք պետական մարմինը տիրող իրավիճակի համար։ Բնականաբար մենք պատասխանատու ենք յուրաքանչյուր թերության համար, և այստեղ որևէ գաղտնիք չկա, երբևէ չենք խորշել պատասխանատվությունից։ Մենք պատասխանատու ենք առողջապահության վատ վիճակի համար քրեակատարողական համակարգում, մենք պատասխանատու ենք նրա համար, որ այնտեղ շենքային պայմանները լավը չեն, մենք պատասխանատու ենք բազում հարցերի համար, և պատասխանատվությունը չի նշանակում, որ մենք պատասխանատու ենք և սրանով սահմանափակում ենք, պատասխանատվությունը նշանակում է, որ մենք ամեն օր կատարում ենք քայլ, գտնելով առաջնահերթ խնդիրները, որտեղ ունենք սահմանափակ ռեսուրսներ։ 18 թվականի համար ես ձեզ կարող եմ ասել, օրինակ, ինչ կարևոր քայլ ենք արել։ Առաջին անգամ վերջին 8 տարիների ընթացքում մենք ավելացրել ենք դատապարտյալներին տրամադրվող դեղամիջոցների համար 4 անգամ ավելի շատ գումար, քան տրամադրվել է օրինակ 17 թվականին։ Սա ևս ռեսուրս է, և մենք համարել ենք, որ այս ռեսուրսը պետք է առաջնահերթ ուղենք դրան։ Ինչ վերաբերում է գոյուղուն Նուբարաշենի, սա ևս համարել ենք առաջնահերթ խնդիր, և դա եղել պատճառը, որ 17 թվականին մենք պատվիրել ենք նախագիծը, ինչպես այն պետք է վերականգնվի, և պատրաստվում ենք այն վերականգնել 18 թվականի ընթացքում սովորական գնման ընթացակարգով։